Բարև ձեզ, մենք այսօր խոսելու ենք, թե ինչպես են ցանում ածիկ։ Մենք զատիկիս 15-20 օր առաջ ցանում ենք ածիկ։ Ածիկ ցանելու համար անհրաժեշտ է հատիկեղեն, ոսպ, լոբի, սիսեր, չորեն, բամբակ, ջուր և ափսե։ Ափսեի մեջ դնում ենք բամբակը, թերչում ենք և վրան լցնում ենք հատիկեղենը, հետո դնում ենք մուտտեղ, որ ստեղծենք տպավորություն, իբր սերմերը հողի տակ են, իսկ հաջորդ օրը կդնենք լույսի տակ, հետո կհետևենք, թե ինչպես է ծլում մեր ածիկը։ Այսքանը, ցտեսություն։